Եթերում Ստեփանավան Նյուս հաղորդաշարի հերթական թողարկումն է ամբողջությամբ նվիրված իգական սեռի ներկայացուցիչներին և կանանց տոների մեկնարկին։ Եվ այսպես նախ տեղեկացնեմ, որ կանանց տոների կապակցությամբ ուղերձը հղել Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանը։ Իգական սեռի հարգելի ներկայացուցիչներ, ջերմորեն շնորհավորում եմ կանանց տոների կապակցությամբ։ Մեծ է ձեր ներդրումը ամենատարբեր ոլորտներում, բայց չեմ կարող չնշել, որ ամենակարևորը ձեր մայր կոչումն է։ Ուստի նախ եւ առաջ խոսքս ուզում եմ ուղղել մայրերին. Սիրելի մայրեր, միշտ առողջ եղեք։ Թող Աստծո հոգատար աչքը միշտ ձեզ վրա լինի։ Լինեք գնահատված, սիրված ու կարողանաք հայցի դաստիարակել մեր սերունդներին։ Մեր սահմաններին կանգնած զինվորները խաղաղ լուսաբացներ են ունենում նաև ձեր աղոթքների շնորհիվ։ Ուստի առանձնահատուկ շնորհավորում եմ այն մայրերին, ովքեր իրենց հերոս ծավակներին ճանապարել են հայրենիքը պաշտպանելու։ Մաղթում եմ ձեզ համբերություն, տղաներին բարի վերադարձ։ Տեղին է մեջ բերել Նժդեհի անմահ խոսքը. «Մայրերի ափերի մեջ փնտրեք ազգերի ճակատագիրը»։ Սիրելի աղջիկներ, բարեմաղթանքի ջերմ խոսքեր եմ ուղղում նաև ձեզ։ Մեր վաղվա օրը ձեր ձեռքերում է։ Դուք պիտի դառնաք գալիք հերոսների մայրերը, մանկավարժները, բժիշկները։ Մաղթում եմ ձեզ հաջողություններ, սեր ու երջանկություն։ Սիրելի տատիկներ, շնորհավորանքի ամենաթանկ խոսքերը ուղղում եմ ձեզ։ Դուք ժամանակին ճանապարհ եք ցույց տվել ձեր որդիներին, այսօր դաստիարակում եք թորնիկներին, այն գանձերին, հանուն որոնց պարտավոր ենք պայքարել և անել ավելին հանուն մեր քաղաքի ու նրանց վաղվա օրվա։ Մաղթում եմ ձեզ երկար և առողջ կյանք։ Դուք եք կյանքի նշանակությունը, շարունակությունը, գեղեցկությունն ու ապրելու իմաստը։ Ձեզանով է կյանքը հարատև։ Եղեք միշտ այդպես գեղեցիկ, շարունակեք ազնիվ ու նվիրյալ ծառայել ձեր ընտանիքների բարօրությանը, հայրենիքի զարթոնքին ու առաջընթացին։ Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյան։ Քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանը նաև պաշտոնական ընդունելություն է կատարել իր աշխատասենյակում, ուշադրության արժանացնելով Ստեփանավանից վաստակավոր կանանց։ Ստեփանավանում բոլորին հայտնի վաստակավոր կանայք մուտք են գործում քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանի աշխատասենյակ, մանկավարժներ, բժիշկներ, մշակույթի ոլորտի ներկայացուցիչներ, մի խոսքով մարդիկ, որոնց տված սերունդներով կարելի է երկար հպարտանալ, երկար խոսել և նույնքան երկար կարելի է հպարտանալ ու խոսել հենց իրենց օրվա հերոսների մասին։ Ստեփանավանը նրանք են, կանայք, ովքեր փողոցում ստիպում են խոնարհվել իրենց առջև, աշխատավայրում լավագույն օրինակներն են, իսկ տանը հպարտանալու առիթ։ Քաղաքապետի աշխատասենյակում բոլորը միասին, կանանց սիրելի երաժշտական գործիքից մինչև բնական ծաղիկներ, հյուրասիրություն ու սիրելի դեմքերին մեկտեղ տեսնելու հնարավորություն։ Կանայք չեն թաքցնում, միմյանց քաջ գիտեն, շատ սիրում են, բայց վաղուց չէին հանդիպել, որ հանդիպման վայրը քաղաքապետի աշխատասենյակը կլինի, պատկերացնել անգամ չէին կարող, ուրախությունը թաքցնել ևս չկարողացան, անակնկալը ստացված էր։ Ես միայն մի բան գիտեմ, որ այս սերունդը, այս կանայք նվիրված են եղել իրենց գործին, թե բժշկուհին, թե մանկավարժը, թե այլ մասնագիտության մարդիկ։ Եվ նայելով ձեզ, ես հիշում եմ իմ մանկությունը, հիշում եմ իմ դպրոցական տարիները, որ դուք եք աշակերտների հետ կապված սիրելի բժշկուհիներ, մի պրիխադիլի կամ նա կամիսիյո, վի նաս պրավիրյալի, վի նաս լիչիլի պալյուբովը պոդու։ Այսպես մի քանի րոպե օրվա հերոսները նախ միմյանց տեսնելու համար ուրախացան, խոսեցին, ողջագուրվեցին, ինչ խոսք մի քիչ էլ բան բասեցին, հետո մի պահ լռություն տիրեց, ինչպես ասում են, չմոռանանք ինչի համար ենք հավաքվել, իսկ հավաքվել էին, որ քաղաքի ղեկավարի ուշադրությանը արժանանան։ Լռությունը շարունակվեց ու դրանից հետո խախտվեց, երբ քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանը շնորհավորանքի խոսք ասաց։ Ես շատ եմ ուրախ, որ այն մեր քաղաքի այն սերունդն է, ճիշտ է, շատ մարդիկ կային, որ մենք էլի կուզենայինք հրավիրենք, դա շարունակական կաշխատենք, ես միանցով ընթացքեմ բոլոր արժանի մեր այն կանանց, ովքեր այս քաղաքում ապրել են, աշխատել են, ովքեր ունեն լումա, այս քաղաքում դրած հետք ունեն թողած, ուրեմն կաշխատենք բոլորին հարգենք, բոլորին և հնեն չի, որ միշտ մենք պատրաստ ենք մեծերի խորհուրդը լսելու, մեծերի ուղությունները կատարելու։
Քաղաքապետը խոսեց ու էլի ժխոր հիմա էլ կանայք փորձում են շնորհակալ լինել 50 տարվա մանկավարժ, 40 տարվա բժիշկ, երգչուհի, ով Ստեփանավանի ու այլ քաղաքների բեմերում երգել է 5 տասնամյակ եւ այլն։ Շատերը արդեն վաստակած հանգստի են անցել ու երբեմն իրենց իրավունք են վերապահել, մտածել, որ մոռացվել են, բայց դա այդպես չէ, վստահեցնում է քաղաքապետը, սա էլ վառապացույց։ Ի պատասխան կանայք չեն թաքցնում հուզմունքը ու միջավայրն, այնքան է տրամադրում, որ 20 տարվա լրությունից հետո լսվում է այդքան սիրելի երգչուհու ձայնը։ Սա արդեն առանց սցենարի իրողություն, որի մասին կարելի էր միայն երազել, երգում է Տոնարա Ջաղինյանը։ Երբ որ բախտն ու վայրենքները քեզ ժպտան, օտար մարդիկ քեզ սիրաբար ողջույն տան, բախտիդ համար իմ արգի, սակայն դարձիր, վերադարձիր դու կարգի, գուցե ես լավ բախտիդ համար իմ արգի, դե եթե երգելու տրամադրություն կա, ինչու չասպունք էլ նաև, ու քանի որ կանայք իրենց այդքան առավելություններով հանդերձ նաև չվախենամ ասել, մի քիչ էլ ես ասել են, ասմունքում են իրենց մասին։ Քեզ կին են ասում, քեզ թույլ են ասում, մի դեռ քեզ համար, քո մի ջերմը շողի, ու էլ չեմ ասում համբույրիդ համար, իրենք պատրաստ են անգամ խենթանալ։ Քեզ կին են ասում, քեզ թույլ են ասում, և դեռ չգիտեն, որ հզորը դու անզոր իրենք են, և դեռ չգիտեն, որ ուժեղը դու իրենք են թույլը ու անպաշտպանը, և դեռ չգիտեն, որ դու աստվածն ես, իսկ իրենք միայն աստվածապաշտը։ Դե արի ասա, թե ես ինչ անեմ, այսքանից հետո քեզ կին են ասում, քեզ թույլ են ասում ու չեն ամաչում։ Ինչպես ասում են կենացները, քաղցրանում են այս ամենից տպավորված մի նվեր էլ քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանի կողմից, վերջինս իր համակարգչից միացնում է Ֆլորա Մարտիրոսյանի կատարումներից, սա էլ մի լավ հուզվելու առիթ էր։ Միշտ հպարտը, ինչ կա ոչինչ չի հետո կանայք էլի են երգել ցանկանում, իսկ ով իրավունք ունի նրանց արգելել, ցանկանում են, պիտի երգեն, հիմա արդեն բոլորով։ Եթե նկատեցիք, քաղաքապետի աշխատասենյակում հավաքվելու բուն պատճառին դեռ չեն կանադարձել, հիմա այդ մասին։ Նախ Մշակույթի պալատի տնօրեն Անուշ Ղարաքեշյանը ընթերցում է վաստակավոր կանանց ուղված շնորհավորագիրը, որում մասնավորապես ասված է, մեջբերում եմ. Ջերմորին շնորհավորում եմ ձեզ կանանց տոների կապակցությամբ, մենք բարձրենք գնահատում ձեր վաստակն ու նվիրվածությունը և չենք կարող չարձանագրել, որ մեծ է ձեր ներդրումը մեր սիրելի քաղաքում։ Կարնանային այս գեղեցիկ տոնը լավ առիթ է եւս մեկ անգամ ձեր կատարած աշխատանքը գնահատելու եւ շնորհակալ լինելու համար։ Ուրախ ու հպարտ ենք, որ գալիք սերունդները պետք է դաստիարակվեն ձեր խորհուրդներով եւ փորձով։ Մաղթում եմ ձեզ առողջություն, բարօրություն ու անհոգ կյանք եւ ուզում եմ վստահ լինեք, որ ձեր անցած դժվարին ճանապարհը չի մոռացվել եւ ձեր աշխատանքի պատուգները պետք է տեսանելի լինեն մշտապես, մեջբերման ավարտը։
Շնորհավորագրերը եւ քաղաքապետի նվերները հանձնելուց հետո կանայք ավելի բարձր տրամադրությամբ շարունակում են ուրախանալ, հուզվել, հիշել ու ապրել պահը։ Այն ամենի ինչի մասին պատմեցինք, գուցե տարօրինակ չթված, դե իհարկե կանայք են ու պարզ է, որտեղ կին, այնտեղ հուզմունք, զգացմունքներ, սեր, ապրումներ, բայց այն ինչ կասենք հիմա արդեն տարօրինակ է, կանայք որոշեցին շատ ուրախ հեռանալ քաղաքապետի աշխատասենյակից ու որոշեցին պարել նախ տանգո, հետո ուրախ պար, առանց մեկնաբանության։ Որպես լրագրող նման միջոցառումներից հետո պարտավոր եմ մոտենալ կանանց և իմանալ նրանց տպավորությունների մասին։ Մի պահ մտածեցի, այսքանից հետո արժե արդյոք, այնուամենայնիվ մոտեցա ու հարցրեցի։ Շատ հուզված եմ, շատ ուրախ եմ, շատ շոյված եմ։ Он помнит старшее поколение, уважает женщин, տպավորությունը շատ-շատ մեծ է, անգնահատելի, հաճելի էր անչափ, որ հիշել են մեզ։ Եվ մեր անցած տարիները նորից վերականգնվեց, այդ վերականգնելու, հիշելու, մեզ գնահատելու համար անչափ շնորհակալ ենք։ Ես այսօր գնում եմ տուն շատ բարձր տրամադրությամբ, իմ կյանքը կարծես թե 20 տարով ավելացավ։ Տատիկի դերում հանդես գալուց հետո մեկ անգամ եւս ինձ զգացի պետական ծառայողի դերում։ Մեր կանայք թող առողջ լինեն, ողջ լինեն, նրանց ընտանիքներում միշտ խաղաղություն լինի, երկնքում խաղաղություն լինի, իրենց օջախներում միշտ խաղաղության և երջանկության սեղաններ բացվեն։ Հրաժեշտից առաջ քաղաքապետը եւս մեկ անգամ շնորհավորեց հյուրերին, թեև իր աշխատասենյակը պարահրապարակի էին վերածել, անգամ սրանից չսրտնեղաց Միքայել Ղարակեշյանը անհանգիստ էր միայն մի հարցում. Արժանիները շատ են, բոլորին կհասցնի շնորհավորել, թե ոչ, մտածեց ու ասաց, կփորձեմ։ Ի դեպ, քաղաքապետ Միքայել Ղարակեշյանի անունից նվերներ ու շնորհավորագրեր են հանձնվել Մելանիա Ղազարյանին եւ Ասիա Մկրտչյանին եւս։ Սարգիս Գոքորյան, Համլետ Պապանյան, Ստեփան Ավան Նյուս։ Ստեփանավան Նյուս հաղորդաշարի ստեղծագործական խումբը եւս սիրով շնորհավորում է Գարնանային այս գեղեցիկ տոների կապակցությամբ, այսքան այս թողարկման համար, ցտեսություն։